Պահանջվածքն այս ընթացքում դաթայր ազգային հավաքականի հանդիպումների հետ կապված եւ ինչպես է բանից օգտագործել այդ ժամանակահատվածը։ Նախ երկու օր հանգստանալու հնարավորություն տվեցին ֆուտբոլիստերին, որից հետո հավաքական մեկնած ֆուտբոլիստերի քանակը հավական մեծ էր ու քիչ քանակով ֆուտբոլիստներ էին գնացել նաեւ երկրորդ թիմում։ Որոշեցինք երկու թիմը միացնել ու մարզումային պրոցեսը ունենալով մի քանի երկուական մարզում, օրական երկուական մարզում, հնարավորություններ նաև երկրորդ թիմի ֆուտբոլիստերին հետևելու, նայելու։ Այդ ընթացքում կարելի ասել միկրո հավաք կազմակերպվեց 3-4 օրանոց, որը ավարտվեց երկկողմանի խաղով, որը բաղկացած էր 3 խաղակեցներից։ Այդ ընթացքում նաև հնարավորություն տվեցինք ու շատ էինք ուզում տեսնել բարձրագույն խմբի ֆուտբոլիստների ֆոնի վրա մեր մանկապատանեկան թիմի ֆուտբոլիստերին 8 խաղացին մի խաղակես, մի քիչ կարելի ասել ավելի խառը կազմերով էին խաղում, որ իրենց կողքը նաև փորձառու տղաներ լինեին։ Հիմա ընդամենը 2 օրից հանդիպումն է Ալաշկերտի հետ, ինչպեսին է թիմի վիճակը, ինչ խնդիրներ կան հիմա թիմ։ Հա, այսօրվանից արդեն պատրաստվում ենք լիով լիարժեք կազմով Ալաշկերտի խաղին։ Խնդիրները կարելի ասել հին խնդիրներ ունեցող ֆուտբոլիստներից մի քանի հոգի՝ Ավակյան Արտուրը, Գևորգ Խուլոյան, Բարեգանյան Արամը եւ Նուրան Գյուզալյան անհատական ծրագրով են մարզվում, մեզ է միացել Գևորգ Հովանեսյան արդեն ընդհանուր խմբի հետ։ Խնդիրները դրանք են, կարծիքով մյուս շաբաթ արդեն այդ ֆուտբոլիստներն էլ կմիանան հիմնական կազմի հետ արդեն։ Բնականաբար դուք նաև հետևել եք մեր ֆուտբոլիստների ելույթներին ազգային հավաքականների կազմում, ինչ տպավորություններ եք ստացել։ Դա շատ ուրախալի է, որովհետև մենք 28 ֆուտբոլիստ են գործուղե տարբեր հավաքաներ, 10 մինչև 17 տարեկաններ, մինչև 19 տարեկաններ, մինչև 10-ականներ եւ ազգային հավաքաներ, դա միայն ուրախալի է մեր ակումբի համար։ Ազգային հավաքականում հանդես գալու հնարավորություն ունեցա Ռումյան Հովսեփյանը, իմ կարծիքով շատ լավ տպավորություն թողեց, 2 խաղ լիարժեք 90 րոպե խաղաց, գնահատում շատ դրական ու որի համար նաև շատ ուրախ եմ, որ Ռումյանը շատ լավ խաղ ցուցադրեց, մեծ լումա ուներ հաղթանակների մեջ։ Ֆուտբոլիստներ ունենք 7000-ական միջև 19 տարեկանների հավաքականների կազմում, ֆուտբոլիստներ, ովքեր կամ խաղում են բանացի առաջին թիմում, կամ այսպես ասած թակում են դռները, ինչ կասեք նրանց մասին։ 7000-ականում էլ խաղացին 6 խաղացող մենք ունենք, որ հիմնական կազմում էին խաղում։ Գնահատում եմ նորմալ, չնայած նրան, որ պարտություն կրեցին, բայց լավ տպավորություն թողեցին։ Իրենք բազմիցս նշել եմ, բոլորն էլ ունենալու են իրենց շանսը, ուղղակի պետք է շանսը կարողանան ճիշտ օգտագործեն ու ամեն գնով պահեն այդ։ Մենակ այդ դեպքում իրենք կարող են բարձր ֆուտբոլ խաղալ արհեստական ձևով, համաձայն չեմ, որ արհեստական ձևով լինի, որ դեն իրենք կարժանան, կզգանք, որ իրենք արդեն արժան են ու իրենք խաղաժամանակ կստանան։